Parc mer asun silner, aisor hrashali ore, vorotev aisor yes havatum em vor Astvats gortsume yev sharnakelu e gortsel zoravor kerpov. Yev inchpes vor du asetsir yes lem mianum yev asum aisor ko hrashki orne parc asun. Voch te nra hamar vor parzapes du esteg es, ayl en inch vor im srtum drvel e der shapatner arach aveli hachakhaki menk unenank arritner agotelu gitek inchi hamar. Ինչի համար սրտում ես դրվել, որտև Հակոբոս թղթում մի այսպիսի հատված կա. Պատերազում եք, կռվում եք, բայց չունեք. Հակոբոս 4:2-ը. Պատերազում եք, կռվում եք, բայց չունեք. Ջանք եք անում, ինչ որ ձեզանից հնարավոր է անում եք, բայց չունեք, չեք ստանում, չեք առնում. Պատերազում ենք դեղերով, պատերազում ենք բժիշկներով, պատերազում ենք հոգսանելով, պատերազում ենք, չգիտեմ, տարբեր կերպերով, հոգս ենք անում եւ այլն, բայց չունենք. Չունեք, որովհետև չեք խնդրում։ Աստծո խոսքը շարունակում է։ Չունեք, որովհետև չեք խնդրում։ Այդքան պարզ եւ այդքան հստակ, այո։ Չունեք, որովհետև չեք խնդրում։ Եվ ես որոշել եմ, որ այսուհետև շատ-շատ ավելի եմ խնդրելու Աստծուն, որպեսզի իր միջամտությունը եւ իր զորությունը ավելին գործի մեր կյանքերում։ Եթե իսկապես հավատալուց եւ խնդրելուց է Աստված գործում, ուրեմն դա պետք է անենք մենք։ Պետք է հավատանք եւ պետք է խնդրենք։ Պետք է հավատանք եւ պետք է խնդրենք։ Եվ Աստված սկսում է գործել եւ միջամտել, որտեղ իր խոսքն է այդպես ասում։ Եվ ովքեր որ այսօր հավատում են, որ Աստված իրենց կյանքում կարող է հրաշք անել, պետք է խնդրենք։ Ամեն։ Եվ Աստծո խոսքը երբեք գետին չի ընկնում, երբեք պարապ չի վերադառնում իրեն։ Եթե Աստծո խոսքը հստակ ասել է, որ այո, կլինի բժշկությունը, այո, կլինի հրաշքն ու ազատագրումը, եւ դու դրան հավատում ես, ուրեմն Աստծո փառքը անպայման այսօր կտեսնես քո կյանքում։ Ես հավատում եմ, դավանում եմ եւ գիտեմ ինչու։ Գիտեմ ինչու է այդ ամենը լինելու, որովհետեւ մենք եկել ենք ոչ թե վերնատուն եկեղեցի, մենք եկել ենք ոչ թե որևէ մեկ եկեղեցի, մենք եկել ենք Հիսուս Քրիստոսի մոտ։ Այս սա է հիմքը, սա է պատճառը, որ լինելու է։ Առաջին դարում շատերը, ովքեր որ կարիք ունեին, նրանք գնում են Հիսուս Քրիստոսի մոտ, որտեղ գիտեն իրենց հարցերի լուծումը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եվ այսօր նույնն է նա, եւ մենք էլ նույն բանն ենք արել, եկել ենք Տիրոջ մոտ։ Եվ նրա մեջ է մեր բժշկությունը, մեր ազատագրումն ու մեր զորությունը, փառք մեր Աստծուն։ Մի համար եմ ուզում կարդալ, որ նաև համացանցում ես կարդացել եմ սա, ովքեր որ դիտել են այդ հատվածը, մի փոքր այսպես մարդիկ տարբեր կերպերով ընդունեցին այն, ինչ որ ես գրել էի, որ շատ զորավոր անձ է լինելու կիրակի օրը մեր եկեղեցում, չգիտեմ, մի քիչ այլակարծությունների տեղիք տվեց, բայց ասեմ իմ նպատակը որն էր։ Ես հենց այդպես էլ ուզում էի, որ այո, մի քիչ ուրիշ ձևով հասկանան և նայեն տեսանյութը և հասկանան ինչ նկատի ունեմ։ Սա էր այն, ինչ որ ես նկատի ունեի, ոչ թե մարդը, այլ Աստված է ներկա լինելու։ Ոչ թե մարդու միջոցով, այլ Աստծո միջոցով։ Ես ոչ թե գնում եմ մարդուն, այլ Տիրոջը տեսնելու և Տիրոջը հանդիպելու։ Այս սա է նպատակը, որ այո, նա ամենակարողն է և նա զորավոր է, նա շատ զորավոր է, որ կարող է անգամ անհնարին թվացող, օրինակ ես պրոլակտին որոշակի ծանոթ եմ և գիտեմ Յաննան, որ վկայեց, անգամ դեղերի կուրսը երբեմն, որ պետք է խմեն նրանք, ովքեր որ ունեն պրոլակտին, այդ կուրսը, որ պետք է խմեն, անգամ այդքան ինքը չի իջնում իր աստիճանը, երբեմն դա իսկապես Աստծո մեծագույն հրաշքն է, և Աստված կարող է այդպիսի հրաշքներ մեր կյանքում շատ անել սիրելիս։ Եթե մենք հավատում ենք, և եթե մենք հավատքով եկել ենք Տիրոջ մոտ, ուրեմն Տերը կարող է անել, ով կասի ամեն այս խոսքերը, փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Գիտեք Հիսուսին, որ Նազարեթից էր, թե ինչպես Աստված նրան օծեց Սուրբ Հոգով ու զորությամբ։ Գիտեք Հիսուսին, որ Նազարեթից էր, և Աստված նրան օծեց Սուրբ Հոգով և զորությամբ, որ շրջում էր բարի գործելով և սատանայից բռնված կամ տանջված բոլորին բժշկելով, որովհետև Աստված նրա հետ էր, փառք մեր Աստծո։ Ուզում եմ հարց տալ, կա մարդ այստեղ, որ սատանայի կողմից բռնված է կամ տանջված է, կա այստեղ որևէ մեկը, որ ընդունում է չարի կողմից ինքը
տանջվել է կամ բռնվել է որևէ բանով, դա կլինի հիվանդություն, դա կլինի մեղք, կապանք, բնավորության գիծ, որևէ մի բան, որ զգում ես դու չարից է և կապվածություն կա, օրինակի համար դու ուզում ես մեկին ներես, բայց չես կարող ներել, դա էլ է բռնվածություն։ Կա մարդ էստեղ, կարող եք ձեռք չբարձրացնել, կարող եք բարձրացնել, ինչպես որ կուզեք, բայց ես գիտեմ, որ կա, ես գիտեմ, որ կա։ Եթե չկա, ուրեմն այսպես պետք է ընդունենք, որ այն հիվանդությունը, որ դու ունես, ուրեմն Աստծուց է։ Այն հիվանդությունը, որ ունես, ուրեմն Աստծուց է։ Իսկ եթե ոչ, այն ինչ որ կա չարիքը քո կյանքում, դա կլինի հիվանդություն, դա կլինի մեղք, դա կլինի Սուրբ Գրքից դուրս որևէ բան, դա եթե Աստծուց չէ, ուրեմն չարից է։ Եվ այդ հարցի համար մենք պետք է բերենք Քրիստոսի մոտ և ասենք, Տեր, ես չեմ կարող, ես դրա համար բերել եմ քո մոտ և խնդրում եմ, որպեսզի դու լուծես։ Ստեղ գրված է, որ դու շրջում էր և չարից բռնված և տանջված բոլորին բժշկում էր, դու բժշկում էիր Տեր, գրված է այստեղ։ Եվ Տիրոջ խոսքը ասում է, նա որ ինձ մոտ է գալիս, ես նրան դուրս չեմ անում, մենք հիմա եկել ենք քո մոտ Տեր, և գիտեմ, որ դու մեզ դուրս չես անելու։ Ես եկել եմ իմ ցավով, իմ հիվանդությունով, իմ կարիքով, Տեր, գրվածքիդ համեմատ, որ դու նույնն ես, երեք այսօր և հավիտյան, դու առաջին դարում, երբ որ ֆիզիկապես ներկա էր, դու հրճակեցիր այս խոսքերը, որ ես ձեզ հետ եմ ինչև աշխարի վերջը, ես ձեզ հետ եմ ինչև աշխարի վերջը, նա որ հավատքով ինչ-որ խնդրի կառնի, դու ես ասել, Տեր, և ես գիտեմ, որ դու կարող ես, որտև ես տեսել եմ քո ֆիզիկական կյանքում, երկրավոր կյանքում, որ դու այս ամենը արել ես, և խոսքը վկայում է, առաքյալը վկայում է Գործ 10:38-ում, որ Տերը բժշկում էր բոլոր նրանց, ովքեր որ սատանայի կողմանե բռնված էին և տանջվում էին։ Քո խոսքն է ասում Աստված։ Եվ ես հավատում եմ, դրա համար այսօր ես եկել եմ այստեղ։ Մեկ անգամ 5 տակարանում, երբ որ Աստված հայտնվեց Մովսեսին և ժողովրդին, հայտնվեց այն ժամանակ, երբ որ ջրերը դառնացած են, և Աստված մի փայտ տվեց նրանց, և ասեց, այդ փայտը գցեք դառը ջրերի մեջ, և այն քաղցրահամ կդառնա, և այդպես էլ եղավ, քաղցրահամ դարձավ ջրերը, անապատի մեջ, որ ծարավ են, և հանկարծ ջուրը գտան ու դառն էր, բայց Աստված քաղցրահամ դարձրեց այդ դառը ջրերը, այդ ջրերը, որոնք կային, բայց օգու չէին կարող տալ, որտեղ դառնություն կար իրենց մեջ, Աստված այդ փայտը տվեց և գցելով ջրի մեջ նրանք քաղցրահամ դարձան։ Եվ այնուհետև Աստված հայտնություն տվեց Մովսեսին ասելով, որ ես եմ քո Տեր Աստվածը, Եհովա Ռոֆան, ես եմ քո բժիշկը, քո բժշկող Աստվածը ես եմ։ Եթե դու հետևես ինձ և իմ կանոններին հնազանդվես, այս ոչ մի բան, այն ինչ-որ չարիք պատահեց Եգիպտոսին, քեզ չի պատահելու, որտև ես քո բժիշկն եմ։ Մեր կյանքը դառնացած էր մինչև այն պահը, երբ որ դառնացած էր մեղքով, դատապարտված էինք դժողքին, սատանան էր մեր Տերը, մեղքն էր մեր Աստվածը, մեր հաճույքը, մենք դատապարտված ենք և մենք ունենք դառնություն, մեղքի դառնություն, դժողքային դառնություն։ Եվ այդ դառնությունը տանում էր մեզ սատանայի կամքը կատարելու և ի վերջո դժողքում, մենք հանգրվանելու ենք հավիտյան տանջանք ունենալով, բայց ինչ որ մեկ օր Քրիստոսը վերցրեց այդ փայտը, խաչապայտի վրա գանվեց, և մենք խաչյալ Քրիստոսին ընդունեցինք մեր կյանքերում։ Եվ այն փայտը, որ այն ժամանակ դառնահամ ջուրը քաղցրահամ դարձրեց, նույն կերպով Քրիստոսը, որ գանվեց խաչի վրա և իր կյանքը տվեց մեղավոր մարդու համար, և նրան ընդունողը այլևս չի կարող ասել, որ իմ կյանքը մեղքի առումով դառնացած կյանք է, այն Տերը քաղցրացրեց իր նպատակի համար ծառայեցնելու փառք մեր Աստծուն։ Այսօր, սիրելիներ, մենք այն մարդիկ ենք, ովքեր կանչված են ապրելու քրիստոնյա կյանքով, ճշմարիտ կյանքով։ Եվ ուզում, որ ձեր ուշադրությունը դարձնեք այն նույն Քրիստոսին, ով որ քաղցրացրել է քո կյանքը և ով կարող է քաղցրացնել քո կյանքը այսօր։ Եթե մեր մեջ կան մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են գալիս կամ մի քանի անգամ եկել են, բայց իրենք դեռ իրենց չեն համարում հավատացյալ, չեն համարում Աստծո զավակ, Աստծո աշակերտը, Աստծո հետևորդը, այսինքն իրենց կյանքը չեն հանձնել Աստծուն կամ դեռ չեն ապաշխարել, ես ուզում եմ քեզ ասել, այսօր քո հաղթության օրն է։ Այստեղ շատ մարդիկ այսօր կբժշկվեն, բայց հավատա, երկինքը նրանց համար չի ուրախանալու, երկինքը ուրախանալու է քո համար, որ դու այսօր քո կյանքը կտաս նրան, որտև խաչապայտի վրա, որ ինքը գանվեց, նպատակը ոչ թե բժշկությունն էր առաջնային, այլ նպատակը փրկությունն էր, որ մարդուն փրկի իր մեղքերից և դժողքից։ Եվ այսօր այն օրն է, որ դու կարող ես քո կյանքը հանձնել Հիսուս Քրիստոսին։ Եվ եթե կա այդպիսի մեկը այստեղ,
Ուրեմն, այսօրը քո համար է։ Շտապիր քո կյանքը հանձնել Հիսուս Քրիստոսին։ Եվ թույլ տա, որ այն Հիսուսը, որ գանվեց խաչապայտի վրա, քաղցրացնի քո կյանքը։ Քաղցրացնի քո կյանքը։ Դեր Հիսուս Քրիստոսը, երբ որ երկրի վրա էր, նա եկավ եւ այս խոսքերը ընթերցեց։ Եսայա մարգարեության գիրքը տվեցին եւ նա փնտրեց եւ գտավ այն հատվածը, որ հիմա ես պետք է կարդամ, եւ եկավ Նազարեթ, ուր որ մեծացել էր, եւ իր սովորությանը պես շաբաթ օրը ժողովրանը մտավ եւ կանգնեց, որ կարդա, եւ Եսայա մարգարեի գիրքը տվեցին նրան, եւ երբ որ գիրքը բացեց, այնտեղը գտավ, որ գրված էր. «Տիրոջ հոգին իմ վրա է, որի համար էլ օծեց ինձ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու և կույրերին տեսողություն, խոցվածներին արձակելու ազատելով, տիրոջ ընդունելի տարին քարոզելու»։ Եվ նա սկսեց ասել նրանց, թե այսօր այս գիրքը կատարվեցավ ձեր ականջներում։ Այսօր այս գրվածքը կատարվեցավ ձեր ականջներումը, դուք լսեցիք և դուք տեսնում եք, այս կատարվեց։ Եվ ես էլ այսօր ասում եմ, այս խոսքերը այսօր կատարվեցին ձեր ականջներում, ձեր մտքերում, ձեր սրտերում, այս խոսքը այսօր կատարվեցավ։ Եվ գործնականում մենք կտեսնենք, երբ որ խոսքը շարունակում ենք կարդալ, Ղուկաս 4-րդ գլխից ես կարդացի, 16-րդ խոսքից, ասում է, այնտեղ շատ հրաշներ չարեց նրանց անհավատության պատճառով։ Եվ Հիսուս Քրիստոսը Նազարեթից դուրս եկավ և շատ հրաշներ չարեց, եկա իմիններից և իմիններս ինչ չընդունեցին, եկա նրանց մոտ, ովքեր որ իմն էին, բայց նրանք ինձ չընդունեցին, նրանք ինձ չընդունեցին։ Եվ Հիսուս Քրիստոսը քարոզեց ավետարանը Հրյաստանում և ամեն ուրեք, և Աստծո խոսքը քարոզվում էր և հազարավոր մարդիկ բժշկվում էին։ Սա Քրիստոսի բժշկարար զորությունն է։ Գիտեք ինչու եմ հավատում, որ այսօր Տերը միջամտելու և հրաշալի գործեր են լինելու։ Հավատում եմ, որովհետև հավատում եմ, որովհետև աղոցելու ենք։ Հավատում եմ, որովհետև հոգուս մեջ զգում եմ, որ լինելու եմ։ Հավատում եմ, որովհետև օրինակի համար աղոթել ենք և ծոմապահությունով ենք եկել։ Հավատում եմ, որովհետև այս երկու օրերի ընթացքում, երբ որ ես ծոմապահության մեջ էի, ես զգում եմ աղոթքները որքան թեթև և որքան հեշտ են հասնում Աստծուն։ Կներեք, որ սենց եմ ասում, բայց ուզում հենց այսպես ասեմ։ Ես զգում եմ, որ ինչ որ այսօր մենք անում ենք, Աստծո բարեհաճությունը ունի, ինքը Աստված է ուզել, որ սա լինի, որովհետև ինչ որ բան ունի անելու։ Հավատում եմ, որովհետև այս վերջին երկու օրերի ընթացքում ահավոր փորձություններ ունեմ իմ կյանքում, ահավոր փորձություններ, և ես շատ պարզ տեսնում եմ, գիտեք, այնպես չի, որ ես կարող եմ խապտնվել, ասել, դե փորձություն կա, վերագրում եմ Աստծու, դեմ, չէ, տենց չի, մենք երեխա չենք ոչ հավատքի կյանքում, և ունենք այդ փորձառությունը, բայց ես շատ հստակ տեսնում եմ, ոնց է չարը խառնվել իրար, ոնց է չարը խառնվել իրար։ Եվ ես փառք եմ տալի Աստծուն, ասում Տեր, շնորհակալ եմ, որ դու հաճենում ես զորացնել, տալ համբերություն, հավատք, Աստված այսօր գործ է անելու քո կյանքում, չկասկածես։ Հիսուս Քրիստոսը շրջում էր հրաշներ անելով, և Հիսուսի համբավը տարածվում էր, մի հարյուրապետ կար, ում ծառան հիվանդ էր։ Եվ նա եկավ Հիսուսի մոտ, և երբ որ Հիսուսը մտավ Կափարնայում, մի հարյուրապետ եկավ նրա մոտ, աղաչում էր նրան և ասում, «Տեր իմ, ծառան անդամալույց ընկած է տանը և չարաչար տանջվում է»։ Չարաչար տանջվում է, Հիսուսն էլ ասեց նրան, «Ես կգամ և կբժշկա»։ Նա տանջվում է, Տեր, իմ ծառան տանջվում է, ես կգամ և կբժշկեմ նրան։ Եվ հարյուրապետը պատասխանելով ասեց նրան, «Ես արժան չեմ, որ դու իմ հարկի տակ մտնես»։ Եվ Հիսուս Քրիստոսը շրջվեց և ասեց, զարմանալով նրա հավատքի վրա, ասեց, «Հրյաստանում ես այսքան հավատք, այսպիսի հավատք չգտա, դրա համար ես ասում եմ ձեզ, որ շատեր արևելքից և արևմուտքից կգան և կհանգրվանեն Աբրահամի հետ միասին, բայց նրանք, ովքեր որ կանչված էին, նրանք չեն ունենա այն, ինչ որ իրենց տրված էր ունենալու,
Այսօր սիրելի հին հավատացյալներ, հին հոգևորներ, ուզում ձեզ մարտահրավեր նետել։ Շատ նորեր, շատ անաշխարհիկներ, որոնք գան այստեղ առաջին անգամ, իրենք կվերցնեն այս բժշկությունն ու ազատագրումը, բայց տարիներով եղած հոգևորները չեն վերցնի բժշկությունը մեր կյանքերում, որտեղ ինչ որ կարծրատիպեր կան մեր մեջ, որոնք խանգարում են հավատալուն։ Կգան արևելքից, արևմուտքից, եւ դա Հիսուսը մարգարյական խոսք էր, որ հեթանոսները կգան եւ կվերցնեն այն հավատքը, որ ձեզ էր տրված, նրանք կդառնան իմ ժողովուրդը, բայց դուք եք իմ ժողովուրդը։ Շատ նորեր կարող են գալ եւ վերցնել այն, ինչ որ Աստված ունի այսօր այստեղ։ Բայց մենք հին հոգևորներս ինչ որ բաների հետ կապենք, ես հորդորում եմ քեզ, այս հարուրապետի նման, երեխայի նման, այս հարուրապետի միամիտ հավատքի նման, անկեղծ հավատք ունեցիր։ Նա իշխան է, եւ նա, երբ որ ասում է, չի կարող չկատարվել հոգևոր դաշտում, որտեւ յուրաքանչյուրը, հրեշտակից բռնած մինչև դիվական աշխարհը, չի կարող չլսել նրա հրամանին։ Ու եթե նա հրաման արձակեց, եթե նա հրաման արձակեց, որ դու այսօր բժշկվելու ես, ոչինչ չի կարող խանգարել։ Բայց ինչն է թույլ տալիս, որ նա խոսի եւ հրաման արձակի։ Այս դրվագում մենք տեսնում ենք հարուրապետի հավատքը եւ նրան կանչելը։ Հավատալ եւ խնդրել, հավատալ եւ կանչել, հավատալ եւ խնդրել։ Նա հավատում էր եւ հավատքը տարավ նրան Հիսուսին խնդրելու։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս ասեց. Գնա, քո հավատքը, ինչպես հավատացիր, թող այդպես լինի։ Ինչպես հավատացիր, թող այդպես լինի, եւ նրա ծառան անմիջապես բժշկվեց, փառք Աստծո։ Ինչպես ենք մենք հավատում։ Հինգշաբթիորը ես կոչ արեցի, որ ծոմի մեջ մտնենք։ Շնորհակալ եմ նրանց, ովքեր որ ընդունեցին եւ մտան։ Երեք էլ մարդիկ կային, որոնք ծոմի մեջ էին, մինչև երեկո։ Այսօր էլ կան մարդիկ, ովքեր ծոմապահությունով են եկել։ Սա խոսում է մեր հավատքի մասին։ Ծոմապահությունը խոսում է եւ աղոթքը խոսում է, որ Տեր, մենք չենք կարող ես հարցը լուծենք։ Տեր, անկարող եմ, չեմ կարող։ Ես հրաժարվում եմ անգամ իմ զորության աղբյուրից, ես մարմնի զորությունը ինչի մեջ է, սնունդի եւ ջրի մեջ է, Տեր, ես հրաժարվում եմ այդ սնունդից եւ խնդրում եմ, որպեսզի քո զորությունը գործի իմ կյանքի մեջ։ Եվ այս ընթացքում ես տեսնում եմ, սիրելիներ, որ նրանք, ովքեր որ հավատում են, նրանք իսկապես վճռական տրամադրվում են եւ ասում են Աստված, այն որբևարի կնոջ նման, ես գալիս եմ քո մոտ, ինչպես որ նա գնում էր դատավորի մոտ եւ խնդրում էր, որ իր դատը տեսնի եւ իրեն պաշտպանի, այդպես էլ ես չեմ դադարի Աստված, չեմ դադարի մինչեւ որ դու ինձ չբժշկես։ Ինչ է ասում քո խոսքը, ծոմապահություն, ես դա էլ եմ անում Աստված։ Դա էլ եմ անում, որտեվ քո խոսքը ասում է, եւ երկրորդը, ես դա անում եմ ցույց տալով, որ այս մարմինը եւ այս խելքը, այս կարողությունը, ծանոթությունը, փողը չի կարում ես հարցը լուծի Աստված։ Ես հրաժարվում եմ ամեն զորության աղբյուրներից եւ գալիս եմ քո մոտ ասելով՝ դու, Տեր, դու ես իմ զորության աղբյուրը, դու այսօր ինձ բժշկիր։ Դու ինձ այսօր բժշկիր։ Մի հայր եկավ եւ իր որդու համար էր խնդրում Հիսուս Քրիստոսին, դիվահարված մեկը, որ լուսնոտում էր եւ շատ վնասներ էր պատճառում, Մատթեոս 17-րդ գլխում է գրված 14 խոսքից, եւ երբ որ նրանք ժողովրդի մոտ եկան, մի մարդ մոտեցավ նրան եւ առաջը ծունկի դնելով ասում էր. Տեր իմ, որդուն ողորմիր, որ լուսնոտում է եւ չարաչար տանջվում է, որտեւ շատ անգամ կրակն են կնում եւ այլն եւ այլն, ողորմիր Աստված, որտեւ չարաչար տանջվում է։ Գործկառակելոցը խոսում է նրա մասին, որ նա չարչարվածներին ազատ էր արձակում, ովքեր որ չարի կողմից բռնված էին, նրանց բժշկում էր եւ ազատ էր արձակվում։ Մենք տեսանք հարուրապետի ծառային, որը չարաչար տանջվում էր, ազատ արձակեց Աստված եւ բժշկեց։ Եվ նույնը նաեւ այս տղային, ով որ տանջվում էր, դիվահարված մեկն էր։ Եվ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրան. Ով անհավատ եւ խոտորյալ ազգ, մինչեւ երբ պետք է ձեզ հետ լինեմ։ Մինչև երբ պիտի ձեզ համբերեմ, նրան ինձ մոտ բերեք այստեղ։ Եվ Հիսուսը նրան ասաստեց, եւ դևը նրանից դուրս եկավ, եւ տղան նույն ժամից բժշկվեցավ։ Այն ժամանակ աշակերտները ասեցին, ինչու մենք չկարողացանք, ինչու մենք չկարողացանք դևը հանել, բժշկել նրան, ասեց, ձեր թեր հավատության պատճառով։ Նաեւ այս տեսակը չի լինում առանց աղոթքի եւ ծոմապահության։ Հստակ է, շատ պարզ է, անհավատ ասք, մինչև երբ ձեզ հետ պետք է լինեմ, դուք էլ կարող եք,
դուք էլ կարող եք ստանալ, դուք էլ կարող եք վերցնել։ Եվ տեսնում ենք այնուհետև, որ աշակերտները գնացին եւ հիվանդները բժշկվում էին, կաղերը քայլում էին, կույրերը տեսնում էին, մեռելները հարություն էին առնում, ուրեմն նշանակում է, որ նրանք էլ կարող էին։ Ինչու եք թեր հավատում, ինչու եք դնում ձեր հավատքը ֆիզիկապես իմ ներկայության մեջ, այդ եթե Հիսուսը ֆիզիկապես այստեղ է, կլինի դա, եթե ֆիզիկապես այստեղ չի, անհավատ ազգ, մինչև երբ ձեզ հետ պետք է լինեմ։ Հիսուս Քրիստոսը իր հոգով այսօր այստեղ ներկայ է։ Եվ այն անձը, որը քո մահացած և մեռած մարմնի հատվածները այսօր բժշկելու է, դա Հիսուսն է, որը կենթանացնելու է և բժշկելու է։ Կարո՞ղ ես ամեն ասել այս խոսքին։ Փառք ես Տեր։ Մի կին կար տաճարում, Ղուկաս ավետարան 13-րդ գլխում է գրված, և ժողովրանից մեկումը սովորեցնում էր շաբաթորը, և ահա մի կին կար, որ հիվանդության ոգի ուներ 18 տարից ի վեր, և կծկված էր, և ամենևին չէր կարողանում ուղիղ կանգնել, և Հիսուսը նրան տեսնելով իրեն մոտ կանչեց և ասեց նրան. Ովքին, ովքին, արձակված ես, արձակված ես, ես քո, արձակված ես քո հիվանդություններիցը, և ձեռքը դրեց նրա վրա, և նա շուտով ուղղվեցավ և փառավորում էր Աստծուն։ Եվ նրանք փարիսեցիները, ովքեր որ տաճարի մեջ էին, փոխանակ նրանք ուրախանային, ցնցային և ասեին, Փառք Աստծուն, այս հրաշքը մենք տեսանք, այս կնոջը մենք ճանաչում էինք տարիներ շարունակ, 18 տարից ի վեր, այո, շնորհակալ եմ, 18 տարուց ավելի կծկված էր այս կինը։ Փարիսեցիները տեսան և ասեցին, արժան է շաբաթ օրը բժշկություն անել, արժան է այսպիսի հայտարարություններ անել, արժան է այսպիսի աղոթքներ անել, արժան է այսպիսի, բա ոնց արժան չի։ Բայց սա Աբրահամի աղջիկը լինելով Հիսուսը պատասխանում է, որին Սատանան ահա 18 տարի է, որ կապել էր, արժան չէր, որ շաբաթ օրը այս կապանքից արձակվեր։ Ինչի մեջ եք դուք արժանք դնում, ինչի մեջ եք դուք տեսնում աստվածապաշտությունը, ինչի մեջ եք դուք տեսնում կրոնավորությունը և հավատքի կյանքը, որն է ձեր աստվածապաշտությունը։ Արժան էր, և դրա համար ես բժշկեցի անգամ չարցնելով նրան, հավատում ես թե ոչ, չսպասելով, որ նա ինձ աղաղակի և կանչի ինձ, արժան էր բժշկելու, որտև ես նրան ողորմացի։ 18 տարի չարի կողման է, այս կինը կապված էր, և պարզապես միայն Հիսուս Քրիստոսի խոսքը և հպումը բավարար էր, որ 18 տարվա չարի զորությունը մի անգամից չքվի։ Ահա թե մենք ում մոտ ենք եկել այսօր։ Այս կծկված կինը ուղղվեց, որտև Տեր Հիսուսը նրան բժշկեց իր զորությունով։ Հարուապետի ծառան, այս անձնավորության մարդու որդին, որ դիվարված էր, կինը, որը կապված էր, բազում հրաշքներ կարող ենք խոսել մենք Սուրբ գրքից։ Պետրոսի զոգաճի մասին կարող ենք խոսել, հիշացրեցիք, չէ՞, Տեր օրհնի։ Զոգաճ մայրիկները հիշում են Պետրոսի զոգաճի մասին։ Կուրի Բարթոմյոսի մասին կարող ենք հիշել, Հայրոսի աղջկա մասին կարող ենք հիշել, որ հարություն առնել տվեց, Ղազարոսի մասին կարող ենք հիշել, նա շրջում էր, որ քաղաքը և որ գյուղը գնար, միակ նշված տեղը, որտեղ որ հրաշքներ նա չարեց կամ քիչ չարեց, դա Նազարետն էր, այնտեղ, որտեղ ինքը մեծացել էր, այնտեղ, որ իրեն լավ էին ճանաչում, այնտեղ, որ իրեն ֆիզիկապես գիտեին։ Մենք հոգևորներս լավ ենք ճանաչում Աստծուն համեմատած աշխարհիկների, չլինի թե մեր ճանաչողությունը վերածվի անհավատության, թեր հավատության, չլինի թե մեր տարիներով նրան պաշտելը և համակերպել, նայեք ինչ է տեղ ունենում։ Այսօր առավոտյան ես շատ խորը դա զգացի աղոթքի մեջ, երբ որ ես եկա այստեղ աղոթելու, շատ խորը ես զգացի դա։ Մինչև այս պահ ես չէի հասկանում, խեմ զգացել, բայց ես հիմա հասկացա, որ սա պետքա փոխանցեմ։ Ինչա տեղ ունենում մեր կյանքում։ Մենք տարիներ շարունակ, որ ունենում ենք որևէ ցավ, հիվանդություն, որևէ խնդիր, աղոթում ենք, չի լուծվում։ Եվ հիմա այսօր, որ առիթ է, որ իսկապես
Հրաշալի հնարավորություն է, որ մենք որոշում ենք կայացրել, ծոմ պահել, աղոտ քանել, եւ այսօրը նվիրել ազատագրմանը, բժշկությանը, պատերազմներ գնում է քո մեջ, որ ախր դե տարիներ շարունակ ես խնդրում եմ Աստծուն, դե չի բժշկվում, եթե Աստված ուզենա կբժշկի, եթե Աստված ուզենա չէ, այ գնում է ինքը, սա կա, որ կարող ես բժշկվել, Տերը բժշկում է, Տերը ազատագրում է եւ մյուսը կա, եւ քո փորձառությունը, որը դու ճանաչում ես Աստծուն եւ քո հոգեվոր կյանքը ինչպեսին որ գիտես, ինչպես ես ճանաչում Աստծուն, տարիներ շարունակ, որ դու համակերպվելով ընդունելով ես ցավը, դժվարությունը քո կյանքում, դու ապրել ես եւ այսօր համակերպվել ես, եւ սա նաեւ քո հոգեվոր վիճակն է ցույց տալիս, քո ճանաչողությունն է առաստված, դե ուրեմն նորմալ է, ես միշտ եմ ասել եւ այսօր էլ եմ ասում, խնդրիր Աստծուն, պայքարիր այնքան մինչև որ բժշկությունը ստանաս, կամ որ Աստված պատասխանի, չեմ բժշկելու, իմ շնորհքը բավարար է քեզ, կամ սա, կամ նա, ուրիշ պատասխան մի ընդունիր, ուրիշ պատասխան մի ընդունիր, կամ Տերը պատասխանի, որ չի բժշկվելու, որտեվ ես նպատակով եմ դա թույլ տվել քո կյանքի մեջ, կամ բժշկություն, կամ ազատագրում. Եվ երբ որ դրանք մենք սկսում ենք արդեն դարձնել մեր կյանքը, մենք սկսում ենք համակերպվել, մենք սկսում ենք թերահավատություն ունենալ, մենք սկսում ենք լսել մարդկանց, մենք սկսում ենք արդեն մտածել, որ դե չի բժշկվի, դե չի, չէ սիրել ներ, կբժշկվի. 18 տարի հետո էլ, եթե դու հանդիպես Հիսուս Քրիստոսին հավատքով այսօր, կբժշկվի. Մեկ ուրիշ տեղ էլ կա, որ տանջանք գոյություն ունի. Սա էլ ասում եմ ու աղոթելու ենք մենք։ Սրանք տանջվում էին հիվանդությունից, չար ոգուս, դիվահարված էր մեկը, չարի կողմից բռնվածությամբ, տանջվում էին։ Բայց հանդիպեցին Հիսուսին, իրենց տանջանքը վերջ եղավ։ Եվ դադարեց ծառայի, որդու, այս կնոջ տանջանքները դադարեցին, այլևս չկան, որտեղ իրենք հանդիպեցին Հիսուս Քրիստոսին։ Բայց մեկն էլ կար, որ լավ էր ապրում այս կյանքում, միգուցե այդպեսի շատ հիվանդություններ չուներ, գիտենք Ղազարոսի և հարուստի պատմությունը, երբ որ նրանք երկուսն էլ մահացան, և երկուսն էլ մահից հետո մենք տեսնում ենք սուրգիրքը նկարագրում է Ղուկաս 16-րդ գլխում, և երբ որ հարուստը տեսնում է Աբրահամին և տեսնում է Ղազարոսին, աղքատ Ղազարոսին, որը Աբրահամի գոքը նստած էր, և նա աղակեց և ասեց, հայր Աբրահամ, ինձ ողորմիր, և Ղազարոսին ուղարկիր, որ իմ մատին ծայրը թրչի ջրով, և իմ լեզուն հոբացնե, որովհետև այս կրակի բոցի մեջ տանջվում եմ։ Աբրահամն էլ ասեց, որդյակ, հիշիր, որ դու ընդունեցիր քո բարիքը, քո կյանքումը, և նմանապես էլ Ղազարոսը չարչարանքները, և հիմա սա այստեղ մխիթարվում է, իսկ դու տանջվում ես այդտեղ։ Չի լինի այլևս փոփոխություն։ Ձեր մոտ, իսկ չեն կարող մեզ մոտ գալ, այլևս փոփոխություն չի լինի։ Կա մի տանջանք, որ այլևս չի փոխվելու երբեք, և դա հավիտենական դժողքն է։ Որ ես չեմ կամենա այստեղից որևէ մեկը հայտնվի այդ դժողքում։ Համացանցում մեզ դիտողներին չեմ կամենա, որ որևէ մեկը հայտնվի այդ դժողքի մեջ, բայց դա գոյություն ունի։ Եթե այսօր տանջվում է որևէ մեկը հիվանդությունով, Աստված կարող է և ուզում է բժշկել, բայց այս տանջանքը շատ փոքր տանջանք է համեմատած դժողքային տանջանքին, որ հավիտենական է և երբեք դադար չի լինելու։ Հոգևոր քույրեր, եղբայրներ, ազատագրման օր է այսօր նաև։ Եթե որևէ մեղք կա քո կյանքի մեջ, որևէ բռնվածություն ունես, որ հավեսով թաքցրել ես, պահել ես, հավեսով բռնել ես, դա ինչ-որ մեկ օր սպասելու, որ դրա հարցը կլուծես, այսօր այդ օրը, այսօր այդ օրը։ Տիրոջը հանձնիր, և Տերը պատրաստ է ազատելու քեզ։ Չլինի, թե դու ամբողջ կյանքումդ հավատաս ու եկեղեցի մասնակցես, բայց ինչ-որ մեղքի պատճառով, որ դու սիրում ես և գործում ես, դրա պատճառով դժողքում հայտնվես և հավիտենական տանջանք ունենաս։ Այսօր ազատագրման օրն է, այսօր կապանքների արձակման օրն է, կարող ես ամեն ասել այս խոսքը։ Հանձնիր Հիսուսին այսօր, արտաքին, ներքին, երևացող, չերևացող, ինչ ուզում ա լինի, հասկացիր, ախր կյանքը սթից բան ա, կներեք էլի եսպես եմ ասում, սթից բան ա կյանքը առանց Հիսուսի,
հիա այսքան աննշան, որտեվ այս կյանքը առանց Հիսուսի բացարձակ նշանակություն չունի։ Ուզում ես վերևում եղի, ուզում ես փառքի մեջ եղի, ուզում ես աշխարհի ամենահարուստը եղիր, ինքը նորից շարնակում է մնալ իմ ձևակերպումով սթից բան առանց Հիսուս Քրիստոսի։ Հիսուսի հետ ամեն բան օրհնյալ է, հարուստ ես, փառքի մեջ ես, օրհնյալ ես, անգամ ցավեր ու հիվանդություններ ունես, ինչպիսի կարգավիճակում է լինես, ամենաբարձր տեղում կամ ամենացածր տեղում նրա հետ կյանքը դառնում է օրհնություն։ Որտև քո կյանքը իմաստ է ստանում, որտև քո կյանքը նպատակ ունի, որտև դու տեսնում ես, այս կյանքը շատ փուճ ու դատարկ է, գոյություն ունի հավիտենական կյանք մահից հետո։ Բա արժի, արժի այսօր որևէ բան սիրելու, որևէ բանի խափելու պատճառով, որևէ բանի մեջ ավելի շատ գումար վաստակելու պատճառով, որևէ, չգիտեմ, կեղծավորության պատճառով, չգիտեմ, ինչ որ բաներ, որ կա իմ սրտում, որ ուղիղ չի, արդար չի, ճիշտ չի, բնավորության գծերի պատճառով, որևէ մեկից ներողություն չխնդրելու պատճառով, ես դժոխ գնամ։ Քո տեղը պատասխանեմ, չարժի։ Իմ տեղն էլ եմ պատասխանում։ Տանջվում եմ, մի կաթիլ ջուր եմ ուզում, հայր Աբրահամ, տանջվում եմ։ Հիսուս Քրիստոս աշխարի վրա էր, նա եկավ և տանջանքներից ազատագրում էր, բայց կա մի վայր, որ երբեք նա տանջանքից չի ազատելու, որտև ինքն է այդպես որոշել, և դա դժոխքն է։ Այսօր կա հնարավորություն ազատ լինելու, նրանք ովքեր որ տեսնում են, որ կամ բաներ, որ պետք է լուծեն, որ դժոխք հանկարծ չհայտնվեն, եթե հանկարծ այսօր մահանան, հանկարծ դժոխքում չհայտնվեն։ Իսկ ինձ հեքիաթներ խնդրում եմ չպատմեք, ում ուզում եք պատմեք, ինձ չպատմեք, որ ամեն բան վերահսկում ենք, կյանքը ձեռքներից մեջ է, դեռ մեր ժամանակը չի հասել, այդ հեքիաթներին ես չեմ հավատում։ Ես հավատում եմ Աստծո կամքին, որ կարող է լինել իմ մահը անգամ մեկ ժամ հետո։ Եվ դա լինի Աստծո կամքը։ Ուրեմն միշտ պետք է պատրաստ լինենք։ Նրանք, ովքեր որ ունեն այս խնդիրները, այսօր պետք է լուծեն։ Ու մի մտածիր, թե պարտքի հետ ոնց կվճարես, մի մտածիր, թե այսօր հետ ոնց կապրես կյանքդ, այսօր պետք է լուծես։ Եվ երկրորդը։ Նրանք, ովքեր որ տանջվում են այսօր տարբեր հիվանդություններով, այսօր է օրը բժշկության։ Այսօր է տե օրը ազատագրման, ինչպես որ այն ծառայի, ինչպես որ այն կնոջ, ինչպես որ այն որդու։ Ովքեր են հավատում։ Թող մեր հավատքի պես այսօր Աստված տա։ Եթե մի քիչ էլ թեղավատություն ունենք, թող իր ողորմությունը շնորհքը ավելացնի։